Կարծում եմ արգելի փոխանակ, արգելի գործընկերներ, նախորդ հարցի պատասխանի ընթացքում նորից ընդդիմադիր պատգամավորներից մեկը խոսում էր կալանքից ու կալանքի երևույթից, որ առհասարակ կան մարդիկ, որ կալանավորված են, որ որոշ ընդդիմադիր պատգամավորներ են նախկինում կալանավորված եղել եւ այլն, ուզում եմ մի բան պատմեմ, որ երեք արդարացվեց մի ընտանիք, որի անդամները կինն ու ամուսինը դատապարտվել էին 9 և 13 տարի ազատազրկման 2000-ական թվականներին մի սպանության համար, որը իրենք չէին կատարել։ Երեք այդ ընտանիքը արդարացվեց։ Մարդկանց կյանքից 9 ու 13 տարի համապատասխանաբար անցել է բանտում, մի բանի համար, ինչը իրենք չեն կատարել արդեն հաստատված վճռով։ Հիշեցնեմ նաև, որ այդ ընտանիքի իրավունքների պաշտպանությունը իրականացնում էր սահմանադրական դատարանի ներկայիս դատավոր Սեդա Սաֆարյանը, որպես փաստաբան, որի դեմ շատ մեծ հանրային արշավ էին սկսել երկու ընդդիմադիր խմբակցությունները և որոշ ընդդիմադիր շրջանակներ։ Սա այն ամենն է, ինչը պետք է, կարծում եմ, իմանալ առհասարակ կալանքի, մարդու իրավունքների, մարդու ազատության իրավունքի, արդար դատաքննության իրավունքի, պատկերացումների, մեր տարընկալումների մասին։ Շնորհակալություն։